Աջ ղեկով մեքենաների արգելքի դեմ պայքարող քաղաքացիները այսօր բողոքի ցույց էին կազմակերպել կառավարության շենքի դիմաց։ Նրանք հանդիպում էին պահանջում վարչապետ Կարեն Կարապետյանի հետ, սակայն վարչապետն այսօրվանից արձակուրդ է մեկնել։ Հիմա մեր պահանջը մենակ են, ես էլ եմ մեքենավարում, աջ ղեկով այ հիմա եթե իրանք չընդունեն, դուք պատկերացեք այդ ինչքան ծախսերի հետ է կապված, պիտի փոխվի ծախ, պիտի եղայլը եւ այլը։ Նախաձեռնության անդամները նշում են, թե իրենց պահանջը արհամարվում է պատկան մարմինների կողմից։ Հունվարի 12-ին իրենց առաջարկները ներկայացնելու են կառավարությանը, իսկ մինչ այդ ամեն օր բողոքի երթ են կազմակերպելու։ Մեր ուժերով սատարելու ենք, որպեսզի աջ ղեկանիվով մեքենաների ներմուծողները հնարավորինս քիչ տուժեն, կրկնում եմ, հնարավորինս քիչ տուժեն, այսինքն գուցե նաև չտուժեն ամբողջությամբ։ Տեսեք, հնարավոր է գոնե ժամկետ ավելացնել եւ մարդկանց հնարավորություն տալ իրենց երկարաժամկետ վարկերը կարողանան փակել։ Նշենք, որ այսօր տրանսպորտի նախարարությունից հայտնել են, որ աջ ղեկ նախաձեռնության ներկայացուցիչների առաջարկները քննարկվել են, օրինագծերը լրամշակվել են։ Այսպիսով արդեն իսկ Հայաստան ներմուծված աջ ղեկ ունեցող ավտոմեքենաների սեփականատերերը կարող են ազատ շահագործել, հաշվառել եւ վերահաշվառել իրենց մեքենաները։ Իսկ 2018 թվականի ապրիլի 1-ից կարգելվի աչակողմյան ղեկային տեղ պաշխում տրանսպորտային միջոցների Հայաստանի Հանրապետություն ներմուծումն ու գրանցումը։